Pirlus Prime Residence. Yerevani Norkentrona. Monsieur le Mianis, merci beaucoup pour... Շատ շնորհակալություն այս շատ ջերմ հյուրընկալման համար, ինձ համար մեծ պատիվ է և ես շատ երջանիկ եմ, որ այսօր Հայաստանում եմ, մի երկիր, որը այնքան մոտ է ֆրանսիացիների սրտին, և առաջին անգամ եմ այդ կատարում Հայաստան իմ պաշտոնում, սա շատ կարևոր պահ է, շատ հուզիչ պահ է, հուզմունք, որը ի դեպ զգացի, ապրեցի երեք ցեղասպանության հուշահամալիր կատարած իմ այցի ժամանակ, կցանկանայի դրանից սկսել, որովհետև թերևս սա է, որ մեր երկու երկրների պատմության մեջ շատ կարևոր դեր է խաղացել և մեծ ու նաև այդ խորհրդանշակ կան այս խորհրդանշական հուշահամալիրը, որի այցի ժամանակ ի դեպ շատ ֆրանսիացիների հանդիպեցինք, որը ևս մի ապացույց է, պարոն նախարար, որ ֆրանսիացիք գալիս են հարգանքի տուրք մատուցելու նաև հայոց ցեղասպանության զոհերին։ Այն պահին, երբ պատմական ռևիզիոնիզմը ևս մեկ անգամ կիրառվում է արդարացնելու համար վատագույն հանցագործությունները, կարծում եմ, որ կարևոր է հիշել, երբեք չմոռանալ և միասին շարունակել պայքարել հանուն հիշողության մեր պայքարը ստերի դեմ, մոռացության դեմ, ու հիշել եղբայրության պահեր, հայ-ֆրանսիական եղբայրության պահեր, որ ապրել ենք վերջին տարիներին, մասնավորապես ուզում եմ հիշատակել Պանթեոնում Միսակ և Մելինե Մանուշյանների վերահուղարկավորումը, որը կարելի ասել ֆրանսիացի և հայ ժողովրդների միաձուլված պատմության օրինակ է։ Մեր պայքարները ցանկանում եմ հիշել հանուն ազատության նաև, դրանք արժեքներ են, որոնք համատեղ են, որոնք մենք կիսում ենք մեր երկու երկրների միջև։ Երևան այսօր այցելելով ես նաև ցանկանում եմ արտահայտել հայ ժողովրդին և կառավարությանը, ևս մեկ անգամ նշել Ֆրանսիայի բարեկամությունը և աջակցությունը, չնայած սպառնալիքներին, չնայած ակնհայտ թշնամանքին, որ Ռուսաստանը դրսևորում է և ցանկանում է ճնշել, Հայաստանը չնայած դրան շարունակում է իր ուղին դեպի ժողովրդավարություն, դեպի ազատություն, առաջ է գնում փուլ առ փուլ, ի դեպ դուք նշեցիք տարբեր փուլեր, որ մենք աջակցում ենք, որոնց մենք աջակցում ենք, և մենք գիտենք, որ իմացեք, որ կարող եք միշտ ձեր հույսը դնել մեր աջակցության վրա, ժողովրդավարական արժեքների համար, և աջակցում ենք բնականաբար բոլոր երկրներին, ովքեր պայքարում են հանուն այդ արժեքների, ահա ինչու նաև Ուկրաինայում մենք աջակցության առաջնորդներից մեկ ենք, Ֆրանսիան միշտ ձեր կողքին է, և իրականում այս աջակցությունը նաև տարբեր քաղաքական ուղություններից անդին է Ֆրանսիայում։ Ֆրանսիայում շատ քիչ թեմաներ կան, որոնց շուրջ բոլոր քաղաքական ուղությունները համաձայն են, Հայաստանը այդ թեմաներից մեկն է, կարելի ասել, և ահա ինչու Ֆրանսիայի շատ տարբեր մակարդակների ներկայացուցիչներ, թե քաղաքական, թե ռեգիոնների, թե այլ, որոնք շատ տարբեր քաղաքական ուղություններ են ներկայացնում, հաճույքով ու սիրով գալիս են Հայաստան, որովհետև Հայաստանի հետ կապված բոլորը համաձայն են։ Նախարարի հետ մենք խոսել ենք տարածաշրջանային իրավիճակից, մասնավորապես Հայաստանի հենվել նաև մեր քաղաքացիական հասարակությունների և տարածքային ինքնակառավարումների վրա, ի դեպ ես հաճույքով ներկայացնում եմ, որ ինձ ՕԴՍ-ն դեպարտամենտի նախագահն է նաև ուղեկցում, և տարածքային ինքնակառավարման և ռեգիոնալ աջակցությունը 2022 թվականին Փարիզում Հայաստան-Ֆրանսիա հավակնություններ ֆորումի շրջանակներում շատ խոսվեց նաև տարբեր մակարդակներով այս համագործակցությունների մասին, և ի դեպ ուրախ եմ, որ իմ նախարարությունում նոր պաշտոն է բացվել Ֆլորանս Պրովանդիեն, որը մեզ հետ
պատվիրակությունում է պատասխանատեի լինելու Հայաստանի և Ֆրանսիայի միջև համագործակցությունների ծրագրերի համար, և կարծում եմ, որ շատ արագ կգործի կանցնի այստեղ Հայաստանում։ Պարոն նախարար, սիրելի բարեկամներ, ինչպես տեսնում եք, մեր կապերը առանձնահատուկ են, դրանք շարունակվելու են, ծրագրերը բազում են, և վճռականությամբ և բարեկամությամբ մաղթում եմ, որ կարողանանք շարունակել այս ճանապարհը այն ամբողջ հանձնարությամբ, որ ունեցել ենք վերջին տարիներին մեր երկու ժողովրդների միջև, հանուն ժողովրդավարության և խաղաղության։ On a une minute et demie, c'est la partie française qui posera la question. Je n'ai pas l'audition. Philippe Lagarde, Le Monde Journal. Պարոն նախարար, Հայաստանի նախարար, ցանկանում եմ իմանալ, արդյոք քաղաքական իրավիճակը, ֆրանսիական քաղաքական իրավիճակը ձեզ մտահոգում է, որը կարող է օրինակ նվազեցնել Ֆրանսիայի ազդեցությունը Եվրոպայում, և պարոն Սերժուրնե, ինչպես եք դուք բացատրում Ֆրանսիայի ներքին քաղաքական իրավիճակը ձեր գործընկերներին, օրինակ Հայաստանի, և որոնք են ձեր փաստարկները։ Bien entendu, on suit avec beaucoup d'attention les événements qui se produisent en France. Nous sommes certains que le peuple français et que les forces politiques ont toujours assez de raisons pour trouver des solutions justes et raisonnables. Mais quelles seront ces solutions tant que ces solutions seront en accord avec les principes de démocratie tant qu'elles correspondent aux principes que Monsieur le ministre a mentionné, qui ont été avancés par la France à une époque, égalité, liberté, fraternité, et je suis sûre que la France va suivre ce même chemin. Tant que la France suit ce chemin, on peut être plus rassuré ici. Շնորհակալություն, պարոն նախարար, նախև առաջ ցանկանում եմ ասել, որ այս այցը բնականաբար հաստատվել է նոր վարչապետի կողմից, Ֆրանսիայի պարոն Միշել Բարնիեի կողմից և նախագահի կողմից, և սա կարելի ասել պետության հանձնարարության շարունակականություն է դրսևորում, ինչպես պարոն նախարարը ասաց, արժեքների, մեր պաշտպանած արժեքների փոփոխություն չի լինելու, այդ շարունակականությունը մեր աջակցության և մեր հարաբերության պահպանվելու է, և կարծում եմ, որևէ տարբերություն չի զգացվի արժեքների միջև, ժողովրդավարություն, բարեկամություն, խաղաղություն և մեր երկու երկրների միջև պատմական ճանաչում, այսինքն այս շարունակականությունը կարծում եմ պահպանվելու է, և դա բնական է, գուցե լինի մարդկանց փոփոխություն, մարդկանց և կանանց բարձր պատասխանատու պաշտոններում, բայց հանձնարարությունը կշարունակվի, և իմ ներկայությունը ևս դա ցույց տալու համար է։ Merci, merci pour l'attention, mais on est obligé de terminer. Merci.